Գիշերը մտել են Արթիկի վետերանների միության շենք, այրել Ապրիլյանի և 44 օրյայի հերոսների նկարները, Երևան հունիսի 13-24 նյուզը գրում է։ Կարապետ Պողոսյանը Facebook-յան իր էջում գրել է. Սրբապղծությունը Հայաստանում դարձել է օրակարգ։ Քիչ առաջ ահազանգ ստացա, որ ինչ որ թափթփուկներ, գիշերը մտել են Արթիկի վետերանների միության շենք, վնասել գույքը, այրել Ապրիլյանի և 44 օրյա պատերազմի հերոսների նկարները։ Հայտնում եմ, որ եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում պետական կառույցները չբացահայտեն և չպատժեն սրբապիղծներին, ստիպված կլինենք զբաղվել ինքնադատաստանով, և անկանխատեսելի գործողությունների պատասխանատվությունը կկրի իշխող քաղաքական ուժը և ընդդիմությունը, քանի որ սրբապղծությունը իրենք ներմուծեցին Հայաստան։